ուղիղ 1 տարի առաջ հենց այս օրը Ադրբեջանը շուրջ 10 ամիս Արցախի ավելի քան 100 000 հայերին շրջափակման մեջ պահելուց հետո լայնածավալ հարձակում սկսեց։ Հրթիռահրետանային հարվածներ հասցվեցին ինչպես ռազմական օբյեկտներին, այնպես էլ բնակավայրերին։ Բաքվի լայնածավալ հարձակման հետևանքով ավելի քան 200 մարդ զոհվեց, նրանցից 181-ը զինծառայող, մինչ օրս 15 հոգի անհետ կորած է համարվում։ Պաշտոնական տվյալներով ադրբեջանական բանտերում դեռևս 23 հայ է պահվում, նրանցից 8-ը Արցախի ռազմաքաղաքական նախկին ղեկավարությունն է։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունն իր հարցակումը փորձում էր արդարացնել այսպես. տեղային բնույթի հակաահաբեկչական գործողություններ Ադրբեջանի սահմանադրական կարգը վերականգնելու նպատակով։ Արցախի պաշտպանության բանակը հայտնեց, որ հակառակորդը փորձում է առաջանալ պաշտպանության բանակի խորքը, բայց յուրային զորքերը ցուցաբերում են համառ դիմադրություն։ Հայաստանի վարչապետը հայտարարեց, որ Ադրբեջանը մեկնարկել է Արցախի բնակչությանը էթնիկ զտումների ենթարկելու ցամաքային օպերացիա։ Ռուսաստանի Դաշնության խաղաղապահները պետք է գործողություններ իրականացնեն։ Երկրորդը ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը պետք է գործողություններ ձեռնարկի։ Ոչ մեկը տեղի ունեցավ, ոչ մյուսը։ Ապա Արցախի արդեն վերջին նախագահ Սամվել Շահրամանյանը անվտանգության խորհրդի նիստ հրավիրեց։ Արցախը դիմեց ադրբեջանական կողմին, անհապաղ դադարեցնել կրակը եւ ստեղծված իրավիճակը հանգուցալուծելու նպատակով նստել բանակցությունների սեղանի շուրջ։ Արդեն երեկոյան Ադրբեջանը հայտնեց, որ պատրաստ է Ղարաբաղի հայկական բնակչության ներկայացուցիչների հետ հանդիպման և լախում։ Գրեթե նույն ժամանակահատվածում Շուշիի շրջանի Եղցահող համայնքը 150 բնակչով հայտնվեց ադրբեջանական կողմի անմիջական թիրախում։ Ադրբեջանական զինված ուժերը ավերեց համայնքի դպրոցը։ Բնակիչներին տարհանելու հնարավորություն չկար, նրանք ամբողջությամբ շրջապատված էին։ Ապա Ադրբեջանը ավիահարված հասցրեց Մարտակերտ քաղաքի և Ասկերանի շրջանի գյուղերից մեկի մոտ։ Արցախի 6 համայնքների քաղաքացիական բնակչությունը տարհանվեց։ Ադրբեջանի նախագահականը հայտարարեց, որ հայկական կողմը պետք է բարձրացնի սպիտակ դրոշ, հանձնի բոլոր զենքերը, իսկ Բաքվի ձևակերպմամբ անօրինական ռեժիմը պետք է ինքնալուծարվի։ Հաջորդ օրը սեպտեմբերի 20-ին մարտերը շփման գծի երկայնքով տարբեր ինտենսիվությամբ շարունակվում էին։ Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր զինատեսակներ կիրառելով շարունակում էին դիրքային առաջխաղացման գործողությունները, թիրախավորելով նաև քաղաքացիական ենթակառուցվածքներ։ Այդ օրը Լեռնային Ղարաբաղում ռուս խաղաղապահների հրամանատարության միջնորդությամբ պայմանավորվածություն ձեռք բերվեց ժամը 13-ից ռազմական գործողությունների ամբողջական դադարեցման վերաբերյալ։ Արցախի տեղեկատվական շտաբը հայտարարեց, պայմանավորվածություն է ձեռք բերվել Հայաստանի զինված ուժերի մնացած ստորաբաժանումների դուրսբերման, Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի կազմալուծման ու ամբողջական զինաթափման և Լեռնային Ղարաբաղի տարածքից ծանր տեխնիկայի և սպառազինության դուրսբերման վերաբերյալ։ Պաշտոնական Երևանը, ինչպես նախկինում, այդպես էլ այդ ժամանակ հայտարարեց, որ Հայաստանը զինուշ չունի Արցախում։ Արդեն սեպտեմբերի 21-ի առավոտյան Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչների պատվիրակությունը ժամանեց Եվլախ, որտեղ մեկնարկեց հանդիպում Ադրբեջանի ներկայացուցիչների հետ։ Բանակցությունները Բաքվի կողմից վարում էին պատգամավոր Ռամին Մամեդովը, որը Ղարաբաղում բնակվող հայերի հետ շփումների պատասխանատուն էր, իսկ Արցախյան կողմը ներկայացնում էր նորանշանակ պետնախարար, Արցախի ազատ հայրենի ԿՄԴ խմբակցության նախկին ղեկավար Արթուր Հարությունյանը։ Պատվիրակության կազմում էր նաև Արցախի ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի անդամ Դավիթ Մելքումյանը։ Ավելի ուշ Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանը հայտարարեց, որ միջազգային դերակատարների արձագանքը Արցախում ստեղծված կացության և նրա հաղթահարման վերաբերյալ համարժեք չէ։ Շահրամանյանը նշեց, որ Արցախը հարկադրված կլինի դիմել համապատասխան քայլերի, գերնպատակ ունենալով առաջնահերթորեն ապահովել բնակչության ֆիզիկական անվտանգությունը։ Ադրբեջանական հարձակումից 5 օր անց թողնելով տուն ու տեղ արցախցիները բռնեցին գաղթի ճամփան։ Տնից ոչ մի բան չեմ էլ հասցրել վերցնեմ։ Մենակ երեխեք վերցրել ենք, դուրս եկել։ Հազիվ վախում ենք, մոստով տրակցնեն, չկարողանանք անցնենք։ Բռազ անցանք։ Մի տարի ամուր սոված, խանութները դատարկներությամբ, հերթեր։ Ու հետո այս մի քանի օր ահավոր վիճակ, ահավոր։ Թե ինչքան կրակոցներ, ինչքան զոհեր, չեմ կարող պատմել, չեմ կարող բառերով բացատրեմ այդ ինչեր։ Երեխեքս թողան եկա։ Արցախում ադրբեջանական ռազմական գործողություններին նախորդել էր շուրջ 10 ամսյաց շրջափակումը։ Արցախը զրկված էր սննդի մատակարարումներից, արցախահայերն ապրում էին էլեկտրաէներգիայի, գազի, վառելիքի և դեղորայքի խիստ պակասի պայմաններում։ Սեպտեմբերի 28-ին Սամվել Շահրամանյանը ստորագրեց Արցախը լուծարելու հրամանագիր։ Մինչ այս պահը, սակայն, այդ փաստաթուղթը չի հրապարակվել։